Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Post-Scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ԲՀԿ մամուլի խոսնակ ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը, շնորհակալություն պարոն Ուրիխանյան։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Ամառը խոսում էր քաղաքական բուրըն զարգացումների մասին, այդ կանխատեսումները ձեր կարծիքով ամբողջությամբ իրականացան թե ոչ։ Որպես մարդու համար, ով բարձրանում էր հարթակ եւ մի քանի տասնյակ հազար մարդու առջեւ սուր քաղաքական ելույթներ էր ունենում, բնական է, բա ինչ խոսք, դրանից ավելի սուր եւ թեժ ես չեմ պատկերացնում։ Իսկ կարող եք հեռանալ ձեր անձնական ընկալումներից եւ նայել, ասենք, չգիտեմ, մարդու տեսանկյունից։ Իհարկե, ճիշտ այդպես, քաղաքացու աչքերով եւ դատողությամբ եթե մտածենք, քաղաքացին այս աշնանը լսեց անդառնալի փոփոխությունների եւ որպես դրա գլխավոր պայման, նախապայման իշխանապողության, ամբողջական իշխանապողության հրամայականի մասին առաջարկը ժողովրդին ուղված կամ քաղաքական ուժերի պահանջը կամ ավելի ճիշտ օրակարգը, որը դարձավ բոլորինս եւ տեսավ գործողություններ դրան ուղված, ավելին էլի չեմ պատկերացնում։ Այ ինչպես, ինչի շնորհիվ են հազարավոր մարդիկ գալիս, նրանք բոլորը գալիս են ինքնաբուխ, թե բերվում են, ասում են, փողով կամ սեփականատերերի պարտադրանքով եւ այլն։ Պարոն Աբրահամյան, շատ լավ հարց եք տալիս, որը թույլ է տալիս առավելապես հստակեցնել ամենը։ Ուրեմն 250,000 Հայաստանի Հանրապետությունը լքած քաղաքացիներ։ Վստահ եմ երբևէ վերադառնալու ցանկություն, ոչ թե ցանկություն, հնարավորություն այս իրավիճակի պահպանման պարագայում վերջին տարիների 5-6 տարվա ընթացքում, ինչպես վիճակագրությունն է ասում, պաշտոնական վիճակագրությունը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության վարչական սահմանը լքած քաղաքացիներ բարեկեցություն փնտրելու համար 40%-ի հասնող աղքատություն ընդ որում եզակի իրավիճակ ունենք, աշխատող մարդկանցով հանդերձ, մեր երկրում կան աշխատող աղքատներ, այսինքն մարդ, որը ստանում է 60,000 կամ 80,000 դրամ, բայց պիտի հատկապես ձմռան սեզոնի ընթացքում, ասենք 180,000 վճարի կոմունալ ծառայությունների համար, հետո եթե հանգարց ինչ-որ մի 72 թվականի ոչ թանկարժեք ավտոմեքենա ունի, մտածի նաև ինչպես վճարի կարմիր գծերի համար, ուժերի տուգանքների համար, էլ չեմ խոսում սնվելու, հակնվելու, ընտանիքը պահելու, Աստված մի արասց է դեղի կամ հիվանդանոցի խնդիր լուծելու ու հարավել եւս հանգստանալու մասին։ Այսինքն ինչի մասին է խոսքը, սարսափելի ծայրահեղ սոցիալական ճգնաժամ, վտանգավոր, արդեն կյանքը անհնարինության հասցրած ճգնաժամ, հետեւաբար բնական չէ, որ պիտի ունենանք դժգոհություն, շատ մեծ դժգոհություն, ահա սա այս դժգոհությունն է մարդկանց հանում եւ հրապարակ եւ եկեք այսպես, ես իմ պատկերացմամբ դատում եմ, որ այսօր ամբողջ երկիրը դարձել է ազատության հրապարակ կամ մի հարթակ, որտեղ որ մարդիկ պարզապես բոլոր հնարավոր միջոցներով արտահայտում են իրենց բողոքը, ցասումը, վրդովմունքը առկա իրավիճակի նկատմամբ։ Դժգոհությունը կա, բայց ոչ բոլոր դժգոհներն են գալիս քաղաքական միջոցառում։ Շատ ճիշտ եք, հենց դրա համար մենք սկսելով մարզային հանրահավաքները բերեցինք մի որոշակի էտապի համար մի կուլմինացիայի, որն էր առաջին հանրահավաքը, եւ դարձնելով սոցիալական ըստ էության սկզբում ոչ թե քաղաքական, այլ սոցիալական օրակարգը 12, հետո դրան գումարված եւս մի քանի կետերից բաղկացած օրակարգը դարձրեցինք հանրային, որտեղ կոպիտ ասած ժողովրդական ալիքը առնվազն ներկա մի քանի տասնյակ հազար մարդուց բաղկացած ստորագրեց այդ օրակարգի տակ եւ առաջարկեցինք, որպեսի մոբիլիզացվեն, ու քանի որ չկար առանձնապես հավատ, իհարկե, որ իշխանությունները որևէ կերպ ականջալուր կլինեն ու կգնան կտրուկ փոփոխությունների ճանապարհով, ու նաեւ նախաձեռնենք, այսպես ասեմ, իրենց իսկ կողմից, իշխանության իսկ կողմից մեզ հրամցված իշխանապողության գործընթացը, որովհետև իրենք իրենց անգործությամբ բերեցին նրան, անտարբերությամբ ու առհամարանքով բերեցին նրան, որ սոցիալական օրակարգը դարձավ քաղաքական եւ ձևակերպեց որպես ամբողջական իշխանապողություն։ Եվ ասվեց, երկրորդ հանրահավաքի մասը դա էր, եւ ասվեց, որ այս պահից սկսած երկրում պիտի ստեղծվի, գիտեք ինչ, անբեկանելի, անվերապահորեն, այսպես հաստատված
իշխանապողական մտնոլորտ։ Տեսեք, ես չեմ ասում հեղափոխական մտնոլորտ, բայց իշխանապողական մտնոլորտը պիտի ձևավորվի շատ պարզ ձևով։ Յուրաքանչյուր տանը նստած, իր, չգիտեմ, գյուղում, ավանում, համայնքում, բնակարանում, իր տանը ինչ որ մի զբաղմունքով կամ աշխատանքով զբաղված կամ ոչինչով չզբաղված քաղաքացին, պիտի մի փոքր ժամանակ եւ մի փոքր ջանք ու իր ներկայությունը տրամադրի միանա համաժողովրդական շարժմանը։ Այ ձեր հարցը պարունակում է հենց ամբողջ իմաստը, ամբողջ բովանդակությունը եւ ամբողջ մարտավարությունը, կարելի ասել, շարժման։ Այո, հենց դրա համար առաջարկվեց ձևավորել քաղաքացիական շտաբների տեսքով մի կազմակերպված կառույց, կազմակերպություն, եթե կարելի է այսպես ասել, եւ համազգային շարժմանը տալ միս արուն ձև, ձևաչափ, որպեսի բոլոր նրանք, ովքեր չեն եկել ազատության հրապարակ, չէ՞ որ 40, 50, 60, ինչքան ուզում ալինի 1000 մարդուց, շատ ավելի շատ մարդիկ են ապրում մեր երկրում դեռ այդ մարդկանց մոբիլիզացնելու, այո, խնդիր կա։ Այդ շտաբերի վրա ի՞նչ է գրած, ԲՀԿ։ Ամենևին էլ ոչ, ես զարմանում եմ, որ այդ հարցը տալիս եք, ոչինչ գրված չի։ Ես ձեզ ասեմ, որ գրելու անհրաժեշտություն էլ չկա։ Ինքս ստացել եմ զանգեր, սոցիալական ցանցերով գրել են մարդիկ, որոնք առաջարկում են եւ իրենց մասնակցությունը, ակտիվությունը, դա արդեն այսպես շատ զանգվածային ու անդառնալի ընթացք է ստացել, մարդիկ զանգանում են, առաջարկում են իրենց տարածքները, անհատույց, ով ինչ-որ մի բանի տիրապետում է, նախկինում գործող կոմերցիոն ինչ-որ օբյեկտ, որը փակվել է, կամ պարզապես հարմար բնակարան, այդ գործունեությունն իրականացնելու համար, այսինքն մտնոլորտը սկսում է ձևավորվել, օդում արկախված մի վերնագիր կա, միասնաբար բոլորս դեպի իշխանապողություն, ոչ թե դեպի իշխանապողություն, դեպի փոփոխություններ, որոնք պիտի բերեն կենսակերպի հնարավորություն քաղաքացուն իշխանապողության միջոցով, այդ թվում իշխանապողության միջոցով, եւ սա է վերնագիրը, որը գրելու կարիք կարծում եմ չկա շտաբների վրա։ Այսինքն ես ապրում եմ Զովունիում, ենթադրենք ես ուզում եմ գտնեմ այդ շտաբը, հա, տեխնիկական այսպիսի հարց, ես ինչպես պետք է գտնեմ, ինչ վվիսկայով էս ասած, ամբողջական տեղեկատվությունը առաջիկայում կտրամադրվի, հասկանալի է, որ ընդամենը օրեր են անցել, իսկ ամբողջ հանրապետությունով մեկ կազմակերպչական ծավալը սարսափելի մեծ է, ու անհրաժեշտ է հաշվի առնել, որ սա տեղի ունենում, իրականացվում է հիմնականում մի քանի քաղաքական ուժերի բացարձակապես կամավոր ջանքերի շնորհիվ։ Եթե ինչ-որ մարդկանց թվում է, որ ծախսվում են գումարներ, եթե ինչ-որ մարդկանց թվում է, որ վճարվում են աշխատավարձեր, ապա այդ մարդիկ շատ խիստ սխալվում են։ Կրկնում եմ, իրավիճակը արդեն, զգացողությունը մարդկանց մոտ, ամենայն դեպս թմերի մեջ, բացարձակ այլ է։ Ինչ որ կերպ սկսում է նմանվել 88-ի շարժմանը, երբ որ պարզապես ասում էին, հայրենասեր ես, թե չէ, ուրեմն դու պիտի գնաս այսօր երթի, կամ պիտի գնաս հանրավակի, կամ պիտի գնաս ազատության հրապարակ եւ այլն։ Այսպիսի մտնոլորտ է ձևավորվում, իսկ դրանով ռեսուրս ապահովելու համար պետք է տևական ժամանակ ու կներեք շատ մեծ աշխատանք, սա վարչական ապարատ չի, սա ինչ-որ մի այսպես հրամանով կոնկրետ գործող կառույցների, ստրուկտուրաների համար իջեցված հրահանգ չի։ Պարզ է, դուք կարող եք վստահաբար ասել, որ այս տարի մինչև տարվա վերջ էլի կլինեն հանրավակներ։ Ես կարող եմ ասել վստահաբար մի բան, որ ցանկացած հնարավոր գործողություն է իրականացվելու նրա համար, որպեսի հարցը լուծվի, որքան կարելի է շուտ։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ մեր քաղաքացիները այսպես ամեն ինչ բանում գործը թողած, ամեն մի բան մի կողմ դրած, երազում են եւ մեծ ցանկություն ունեն հանրավակի մասնակցելու, հանրավակը լավ օրից չի, որ ստիպում է իրավիճակը մարդկանց գնալ հանրահավաքի եւ քաղաքական ուժերին կազմակերպել այդ հանրահավաքները, այսինքն թա աստված որպեսզի մենք կարողանանք առանց դրա, բայց իհարկե ես վստահ եմ, որ առանց դրա հնարավոր չի լինի, կարծում եմ, որ ոչ միայն Երևանում, այլև բավականին շատ այլ քաղաքներում, մարզերում կլինեն հանրահավաքներ, որովհետեւ ինչպես
Առնվազն ես համոզվեցի, իմ կարծիքով միգուցե սխալվում եմ, գործող իշխանությունները այլ լեզու չեն հասկանում, բայց հանրահավաքը որպես մի քանի տասնյակ հազար մարդու մասնակցությամբ իրականացվող միջոցառում ակցիա պիտի իր թիկունքում ունենա միլիոնավոր մարդկանց օժանդակություն։ Վստահ եղեք, շատ արագ մեր փոքր երկրում իշխանությունն էլ, պատկան մարմիններն էլ իրենց միջոցով էլ և առանց դրա էլ կարողանում են շատ արագ ինֆորմացիա հավաքել, և եթե ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի օջախ է առաջանում քաղաքացիական ակտիվություն, նրանք շատ լավ հասկանում են, դրա տակ կա լայն ժողովրդական հիմք, հենք, թե չկա, այս սրան է պետք հասնել։ Ասեմ, թե իմ կարծիքով, հա, կարող է շատ սուբյեկտիվ, ինչի է հաջողվել հասնել ընդդիմությանը այս ամիսներին, ընդդիմությանը և հասարակական շարժումը։ Հետաձգել սահմանադրական փոփոխությունները, հետաձգել շրջանառության մասին հարկի կիրառումը, հետաձգել 3 տարով կուտակայինի կիրառումը մասնավորների հերևել, հետաձգել մայրության նպաստի մասին օրենքի փոփոխությունները։ Սա կոնկրետ իմ կարծիքով նվաճումներ են, դա շատ է թե քիչ է։ Ինչ լավ տանում եք մեր զրույցը, հնարավորություն տալով, որպեսզի ես էլ բացեմ մնացածը։ Տեսեք, եթե մի քանի տասնյակ հազար մարդու ոտքի դուրս գալով, որոշ դեպքերում մի քանի հազար մարդու առանձին մասնավոր խնդիրների պարագայում, առանձին քաղաքացիական շարժումների գործունեության դեպքում հաջողվում է նման կարծես թե կատեգորիկ որոշումների և արդեն անբեկանելի որոշումների պարագայում իշխանությանը հետ կցել, այսինքն իմ թվարկած, իհարկե, ուրեմն պատկերացրեք ինչ կլինի, եթե 100 հազարավոր մարդիկ դուրս գան, և սա ապացուցում է, որ ճանապարհը ճիշտ է, սա ապացուցում է, որ պետք է ոչ թե ռադիկալ մեթոդներով, թուր ու թվանքով, զենքով ու զրահով, կոպտությամբ, պրովոկացիաների գնալով, չէ, հիմա մեզ շատերը եկեք ուղիղ խոսենք, շատերը ասում են, դե բա որ դուք այդպես, այդպիսի ազնիվ նկարտումներ ունեք, ինչու՞ չեք գնում նախագահականը գրավելու, ուրեմն ով որ դա ասում է, ինքը ունի մեկ նպատակ, որպեսզի մենք գնանք նախագահականը գրավելու, կատարենք հանցագործություն, մեզ դրա համար ձերբակալեն, մարդկանց ջրեն ջրով, լավագույն դեպքում, վատագույն դեպքում, հրազենով ու մահակներով, և ամեն ինչ վերջանա, սպանեն, մերցնեն շարժումը, չկա դրա ցանկությունը, ցանկություն կա քայլ առ քայլ, կարճ ժամանակի ընթացքում, ոչ ոք չի ասում, որ պետք է տարիներ սպասենք, կարճ ժամանակի ընթացքում խնդիրը լուծել օրինական ճանապարհով, կպնելու տեղ պիտի չթողենք, առիթ չպիտի տանք օգտագործելու, որպեսզի շարժմանը հասցնեն հարվածներ։ Ուրեմն դա դուք համարում եք, որ այս բոլոր նվաճումները բավականին ծանրակշիռ են։ Իհարկե ոչ, ես համարում եմ, որ ձեր թվարկած նվաճումների մասին խոսքը, դրանք տարեր են, ընդհանրապես տարեր են, ընդ որում որոնց լուծումներ չեն տրվել, մասնակի պարզապես ուժ տեսնելու դեպքում, մասնակի ինչ-որ զիջումների շղարշ է ստեղծել իշխանությունը, բայց սրանք ընդհանրապես տարեր են, սա պարզապես փաստում է նրա մասին, որ ճնշման դեպքում նրանք պատրաստ են նահանջել, և բնական է պիտի նահանջեն։ Սահմանադրական փոփոխությունները ձեր համար, համենայնպես երկուսակցության համար շատ սկզբունքային խնդիր են։ Դուք վստահ եք, որ իշխանությունը չի կարողանա վերարտադրվել նախագահական համակարգի պահպանման պարագայում։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ իշխանության վերարտադրման համար որևէ առհասարակ հնարավորություն չի ստեղծվի էլ, առավել ևս այդպիսի հնարավորություն։ 100% համասնականի վերաբերյալ, ես գիտեմ, որ դուք պատգամավորներ եք, կարծես թե ինչ-որ խորհրդակցություններ եք անցկացնում և ուզում եք փոխել, ես մի անգամ գրեցի, որ դարձյալ առանց ճնշման, առանց հանրահավաքների դա չի ստացվի, համաձայն եք թե չէ։ Բնական է, որ հիմա դա ընկալվելու է այս համաժողովրդական ալիքի գործողությունների համատեքստում, բնական է առանց ճնշման չի ստացվի, ես գոնե չունեմ իլյուզիաներ, որ իշխանությունը որևէ ցանկացած որևէ զիջման կգնա, որովհետև այսօր ունեն մի խնդիր, հնարավոր միջոցներով մարդկանց լրացնելու, հնարավոր միջոցներով մարդկանց վերջի եղածը քամելու հանելու։ Գիտեք, երբ որ օրինակ բերեմ Գարեգին Նժդեհի փողոցը, 4.5 ամիս տուրիստական իբր սեզոն, ամռան ամիսներ եւ այլն, որևէ գծանշում չի ունենում, որևէ գծանշում, բայց կարմիր գծերը, միայն կարմիր գծերը անընդհատ թարմացվում են, սա խոսվում է ոչ միայն առհամարանքի ու անտարբերության մասին, և մունիցիպալ, և գործադիր, և առհասարակ ամբողջ իշխանության
ժողովրդի ու պետության հանդեպ արհամարանքի ու անտարբերության մասին է խոսում։ Գումարած դրան ներեք ինձ առօրյա խոսակցական ոճի համար շատ արտահայտիչ կերպով ցուցադրում են այդ թքած ունենալու վերաբերմունքը, այդ դիրքը, այդ պոզիցիան։ Այ ես բերեցի շատ տարական կենցաղային օրինակ, բայց դա արտահայտվում է նաև հետևյալով։ Մենք հիմա բյուջե ենք քննարկում, ուրեմն առողջապահության մասով պետական հիվանդանոցների, պետական բուժ օբյեկտների ֆինանսավորումը կոմունալ վճարների մասով 65%-ով է իրականացվում, այսինքն օրինակ օնկոլոգիական դիսպանսերը, որը գտնվում է խայտառակ վիճակում, խայտառակ անմարդկային, մտնում ես այդտեղ ու քեզ թվում է, որ դա 1965 թվականի վատագույն տարին, վատագույն օբյեկտներն են, տեղերն են, ամենաանբարեկարգ, ամենաանբարեկեցիկ, ու հիմա եթե այդտեղ ինչ-որ մի վիրահատություն տեղի ունենա, ասենք հանգարց համավճարով օնկոլոգիական հիվանդների, ես այդ հարցը բարձրացրել եմ, շատ անողջամիտ պատասխան ստացա դեռևս նախարար Դումանյանից, մինչև հիմա հարցը օդում անկախված է, օնկոհիվանդների կողմից համավճարով, ասենք թե գոյացած գումարների բավարար չլինելու պարագայում, ուրեմն պետությունը 65% է, հիշեցնում եմ, վճարում, ուրեմն հոսանքի գումարը, ասենք, չհերիքեց, վիրահատության ժամանակ պիտի զրկեն էլեկտրաէներգիայից։ Բայց այդ հարցը դուք տվել եք Դումանյանին, չէ՞։ Այո, այո, պատասխանեց, դե կարող է բուժվում են, եթե ես հարցրեցի ռակով հիվանդը, ինչ ոնց եք էլի պատկերացնում, ոնց պետք է լինի այդ մարդկանց վիճակը, որ ես պիտի համակարգ եք մցնում, ասեց կարող է բուժվում են, ես չգիտեմ, մեկնաբանություններ պետք չի այստեղ։ Այ տեսեք, սա կարմիր գծերից եկանք միջև հիվանդանոցների համար հատկացված բյուջե, բայց երբ որ ես ասում եմ պետական ապարատի պահպանում հոտվացի ներքո կան մի շարք կետեր, ինչպես է ինքն իրեն պահպանում, այդ պետական ապարատը, կա նաև մի ենթավերնագիր, ենթակետ, այլ ծախսեր, 10 միլիարդ եւ ավելի գումար, այդ չես հասկանում, որ հիվանդանոցին 65% կոմունալ ծախսերի համար, պետական ապարատի այլ ծախսերի համար 10 միլիարդ, երբ որ մենք ասում ենք, ինչ ճանապարհով ենք փոփոխություն իրականացնելու երկրում, արագ փոփոխություններ, հրատապ փոփոխություններ, ճանապարհներից մեկը չթալանելն է, չգողանալն է, ես հատուկ եմ օգտագործում ես խոսքեր, այսպես շատ ցայտուն, շատ խոսակցական, շատ արտահայտիչ ու հանրամատչելի ձևով, չթալանելն է եւ թաթները պետական գանձարանից հանելն է, երկրորդ ճանապարհը պետական գանձարանը թալանացներին բերման ու պատասխանատվության ենթարկելն է, որպեսզի վերջը մարդիկ ասեն 16 միլիոնից ավելի խոր կարտոֆիլական խորհրդատվություններ արեցիք, լավ, պիտի մեկը պատասխան տա դրա համար։ Կարտոֆիլը շատացավ թե չէ։ Ցինիկ նախարարի կինը ծննդաբերում է 20 միլիոն պրեմիա են տալի, չհաշված միլիոնից ավելի աշխատավարձը, ուրեմն ինքը մայր է, իր երեխան երեխա է, մյուս մայրերը մայր չեն, իրենց երեխեքը վագոն տանակներում պիտի սրսնջան։ Վագոն տնակների մասին երկրորդ տարբերակը շատ ներերգություն, պատասխանատվությունն է, երրորդ տարբերակը մենաշնորները վերացնելն է, պարզապես վերացնելը, որպեսի երկիր առանց այն էլ գոնե տրանսֆերտների տեսքով, չեմ ասում դեր գոյություն ունեցող արտահանման ծավալները եւ այլն միջոցները հավասար չէ, արդար բաշխվեն, արդար շրջանառության պայմաններում տարածվեն երկրով մեկ, եւ այն ինչ որ շատ պարզ լեզվով ասում է, պայման ու հնարավորություն, որպեսի մարդիկ զբաղվեն ձեռներեցությամբ, օրինակ տարական բան, սա պոպուլիզմ չի եւ հակառակ ճամբարից չեն կարող մեղադրել, որ հիմնավորված չի, օրինակ հետեւյալ դրույթը, իր ուժերով, իր ընտանիքով որևէ փոքր բիզնես ստեղծած, որևէ փոքր ձեռնարկատիրություն, միջև որոշակի շրջանցում ստեղծած մարդուն, այսինքն իր համար աշխատատեղ ստեղծած մարդուն, որը պետությունը իրեն չի տրամադրում, ազատել բոլոր տեսակի հարկերից, մեկա եթե խեղտեցիր, փակվեց, ոչ հարկատալու, ոչ աշխատանքա ունենալու, գոնե եթե շրջանառությամբ ապահովում է իրեն աշխատանքով, իրեն ու իր ընտանիքի համար, ընտանեկան բիզնեսի մասով հատկապես, ազատել բոլոր հարկը, կա չէ՞ սրա մեջ տրամաբանություն, չի վնաս չկա, չէ՞ բյուջեին դրա։ Էլ չեմ խոսում արտոնություններ միջին բիզնեսի համար, այն նախագծերի տեսքով, որոնք մենք այս ընթացքում ենք փորձում առաջ քաշել, ներդրումներ, իսկ ներդրումների համար օրենք, կարգ և կանոն, պետք չի շատ հեռու գնալ, հասնել եվրոպական երկրներ, օվկիանոսիային կողմը, սլավոնական, սկանդինավյան, Սինգապուր եւ այլն, Վրաստան, մարդիկ ճանապարհներ նորոգելով եւ կարգ ու կանոն ապահովելով նաեւ ինվեստիցիաներ բերեցին երկիր։
Vagon tânăcnerii masin ascetic, mi ban ies hișeții, parzapes instanțez, ai tăiat arsene, ce ghidem, ies ciștem hascațel. Ca ca și înseamnă, în afară, asta vor, ai levas ne pata ca armar, ci aveti gotum și narățunirea ca asta. Dar ai pese, ies ciștem hascațel. Ies țavumem, numai banii hamar, și unele alu vor avea arunciuțun, și unele alu vor avea Patascanat vucun, bănacanabar vociat, volorti vociat, naharari vociat, naharucian vociat, sishanucian, aranciucian piest, havumem vor, meriergrum, pisi bane, aisur asfel. Horul temtalis vor pisi naharare, aiceli, ev gyumri, ev spitak, ev vanadzor, kentronakan, heraparakit, durzga, zugaher, cam arvardzan tanoh povocner, ev katesni, napataka harmare te voci. Վերջին հարցը, Ծառուկյանը վերջին հարցազրույցը հանրահավաքում ասել է, եթե իշխանությունը ժողովրդի պահանջները չկատարի, ես պենց եմ հասկացել, մենք կպարտադրենք իշխանապահություն, որ պահանջների մասին է, 12, թե 42, թե 100? Ես հիմա աստեղության թվարկեցի, մարդուն ապրելու հնարավորություն, օրենքի և իրավունքի, փոխկապակցված, հավասարակշռված գերակայություն, մենաշնորների բացակայություն, ազատ շրջանառություն եւ այլն։ 12 կետերը ըստ էության ոչ միայն սոցիալական, նաեւ տնտեսական եւ իրավական, այսպես տիրույթներում գոյացած դրույթների մի հավաքածու է եւ դրանք կարելի է որպես այո պահանջներ, պահանջների մի փաթի, դրան իհարկե գումարվեցին մի քանի այլ պահանջներ, այլ կետեր, դա կարելի է եւ համարել որպես ժողովրդի պահանջներ, իսկ կներեք, ով կխոսեր իշխանապահության մասին, եթե մեր երկրում 40%-անոց աղքատություն չլիներ, եթե ճգնաժամային գործազրկություն չլիներ, մարդիկ ուզում են ապրել լավ, բարեկեցիկ ու արժանավայել, սա է խնդիրը։ Առաջին անգամ է, երբ ընդդիմությունը եւ ընդդիմադիր շարժումը ոտքի կանգնելով, ժողովրդին ոտքի հանելով, չասեց անմիջապես իշխանություն հեռացի, չթողնելով առարկելու, այսպես հակադրվելու, գիտեք, ինչ որ մի տրամաբանության ռացիոնալ հատիկ գտնելու համար իրենց հակազդեցության մեջ, գաղապարական հակազդեցության մեջ, սկզբում առաջարկվեց պարզապես շտկել իրավիճակը, ինչին մենք շատ կոշտ մերժողական պատասխան ստացանք, բացի այդ ձեր թվարկած մի քանի դրվագներից, որտեղ ուղղակի դանակը ոսկորի հասած կոնկրետ մարդիկ դուրս էին գալի հենց այս վարկյանին փողոց. Սա է, անտարբերության ու մերժողականության արդյունքում ես դրա համար եմ ասում իշխանությունն ինքն իր գլխին բերեց իշխանապողության օրակարգը, դրանից հետո նոր ասվեց իշխանություններ, դուք չեք ընդունում, կներեք, հեռացեք, հեռացեք, շատ նորմալ, առանց չարությամբ, չենք քշում ձեզ, դուք բարի եղեք, վերկացեք ու գնացեք, եթե չեք վերկանում ու գնում առանց ուժ ցուցադրելու, ուրեմն ստիպված ենք այդ ուժը ցուցադրել, հույսով եմ և վստահ եմ, որ այն կիրառելու անհրաժեշտություն չի լինի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, այսօր իմ զրուցակիցներ ԲՀԿ մամուլի խոսնակ, ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը։ Մենք վաղնորից կհանդիպենք, ցտեսություն։